Շնորհակալություն, Տիկին գլխավոր դատախազ։ Ես ընդամենը կխնդրեմ, որ եւս մեկ անգամ, քանի որ գործում թվերը շատ էին, որպեսզի հնարավորինս սեղմ եւս մեկ անգամ ներկայացվեր, թե ինչքան է կազմում պետությանը պատճառված վնասի չափը։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Թույլ տվեք, ահա։ Ուրեմն Դուք նկատի ունեք ինչքան պակաս է, չէ՞ վճարվել, պարոն Ալեքսանյան։ Շատ լավ, ներողություն եմ խնդրում, մեկ րոպե։ Եթե կարելի է երկրորդ հարցն էլ հնչեցնենք, մինչև ես ուղղակի թիվը գտնեմ, հա՞։ Միանգամից արձագանքն էլ արեք, պարոն Ալեքսանյան։ Դե որպես արձագանք հիմա երկրորդ հարցն էլ հնչեցրեք, մինչև Տիկին գլխավոր դատախազը գտնի թիվը։ Չկա երկրորդ հարց, չկա արձագանքի տեսքով հարց։ Իմ հարցը հենց բուն հետևյալն էր, միայն թիվն էր պետք, որ շատ լավ նշեին։ Տիկին գլխավոր դատախազ, դուք եզրափակիչ, ահա, շատ լավ։ Եզրափակիչ ելույթի իրավունքներն են։ Չէ, թիվը, իհարկե։ Ուղղակի գումարներն այնքան մեծ են, հիշողությունը չի պահում այդ գումարները։ 5 միլիարդ 884 միլիոն 300 հազար դրամ արժողությամբ գույքերի դիմաց վճարվել է 5 միլիարդ 181 միլիոն 300 հազար դրամով պակաս գումար։ 5 միլիարդ 181 միլիոն 300 հազար դրամ։